աշխարհի երկրների դասակարգման համաշխարհային բանկի եւ մի շարք այլ կազմակերպությունների ցանկերում Հայաստանը սովորաբար հայտնվում է զարգացող երկրների շարքում եւ որպես հերթական զարգացող երկիր հաճախ մեզ մոտ են գալիս բազմաթիվ ուսանող ու կամավոր երիտասարդներ զարգացած երկրներից, ովքեր գալիս են այստեղ կաշվի վրա զգալու զարգացող երկրի սոցիալական ու տնտեսական խնդիրները, ապա վերադառնալու տուն, դիպլոմային գրելու կամ ընկերներին պատմելու մեր երկրի մասին։ Բելգիայից ժամանած Նիլեն վաղ առավոտյան մեկնել է տուն, մենք նրա հետ անցկացրինք իր Երևանյան վերջին երեկոն։ What I really wanted was to go to an ex-Soviet country. Շատ ցանկանում էի գնալ նախկին խորհրդային երկիր։ Բոլոր ոչ նախկին խորհրդային երկրները ջնջել էի հավանական ցուցակից։ Հետո երբ ինձ հայտնեցին, որ Հայաստան պիտի գամ, սկսեցի կարդալ Հայաստանի մասին ինտերնետում։ Ասում են Նիլեն, ով Հայաստանից բացի վերջին տարիներին ապրել է նաև Ուկրաինայում եւ Ռուսաստանում։ Նախկին խորհրդային հանրապետությունները միմյանցից շատ տարբեր են ըստ Նիլեի։ Երեք երկրներին միայն Նիվաներն ու Լադաներն են միավորում, որոնք հատկապես մեծականակ են Հայաստանում, զարմացած նկատում է բելգիացին։ Նիլեն պատմում է, որ Եվրոպայում իր ընկերներից շատերը նախկին խորհրդային երկրները դիտում են որպես Ռուսաստան և չեն պատկերացնում, որ դրանք առանձին երկրներ են, բայց Հայաստան գալուց առաջ լավ գիտեր, որ Ռուսաստան չի գալիս, իսկ ռուս երիտասարդներն ու հայերը միմյանցից շատ տարբեր են։ Ռուսներին կարող ենք ավելի եվրոպականացված անվանել, բայց ինձ այդ բառը դուր չի գալիս, ավելի ճիշտ է ասել ամերիկանացված։ Ռուսներն ավելի ազատ են, ազատ էլ հագնվում են եւ աշխարհը ընկալում են ամերիկյան մտածողությամբ։ Հայաստանում Նիլեն շատ երիտասարդների հետ է շփվել։ Նրան հյուրընկալել են մի խումբ գյումրեցի ուսանողներ, որոնք այստեղ բնակարան են վարձել եւ միասին ապրում են։ Բացի մայրաքաղաքում գտնվող հասարակական կազմակերպությունում աշխատելը, հաճախ Նիլեն այցելել է Հայաստանի մարզեր։ Եղբայր իր 25 տարեկան քրոջն ասում է, որ քույրը տանը լինի 11-ից ոչ ուշ, կամ արգելում է քույրը իր ընկերոջ հետ երեկոյան զբոսնի Երևանում, չնայած հենց այդ նույն ժամանակ ինքն է իր ընկերուհու հետ զբոսնում։ Նման բաները ինձ զարմացնում են, համ ծիծաղելի, համ տխուր են։ Ես խղճում եմ աղջիկներին, հասկանում եմ, որ սա գուցե ավանդույթ է, իսկ ավանդույթները պետք է պահպանել, բայց ոչ նման ավանդույթները։ Deal with this kind of situation because I mean it's like a kind of tradition. Նիլեն ընկերացել է Լոռվա մարզում բնակվող մի փախստական հայ ընտանիքի հետ, ում այցելել է համարյա ամեն շաբաթկիրակի։ Նրանք ամեն ինչ ցանկանում էին պարզել վիզա ստանալու եւ Եվրոպա գնալու մասին։ Ինձ խնդրում էին, որ օգնեմ։ Նրանք բոլոր այն սխալ պատկերացումն ունեին, որ եթե գնան եվրոպական որևէ երկիր, այդ երկրի կառավարությունը նրանց կտա տուն եւ կտրամադրի ապրելու միջոց, ու մի քանի տարի անց էլ կդառնան քաղաքացի ու վերջ, կյանքը ստացված է։ Այս երևույթը շատ տխուր էր։ Հայկական մշակույթին հատուկ մի քանի տարբեր երևույթներ Նիլեին շատ զարմացրել են, բայց նա շատ տպավորված է հեռանում Հայաստանի բնությամբ։